Ես նույնպես կպատվաստվեի COVID-19-ի դեմ, ես շատ ցանկանայի անել դա և ավելի ապահով լինել, բայց ես բարձր ճնշում ունեմ և լսել եմ, որ պատվաստումը կարող է բերել ճնշման հետ կապված խնդիրների։ Քրոնիկ հիվանդություններ ունեցող անձինք առաջնահերթ պետք է պատվաստվեն COVID-19-ի դեմ, քանի որ նրանք ավելի խոցելի են հիվանդության լուրջ բարդությունների նկատմամբ։ Ըստ ներկայիս գիտական փաստերի, COVID-19-ի դեմ պատվաստանյութերը արյան բարձր ճնշում ունեցող հիվանդների համար վտանգ չեն ներկայացնում։ Թույլ մի տվեք, որ ապատեղեկատվությունը շփոթեցնի ձեզ։ Պատվաստվեք։